Ոչխարները գերան Հայաստանը, ամեն մի արձունի մեկ պատասխան։ Քնարկենք այս ամենը։ Ես չէի խոսի, և քանի որ ստաց այդ լուրը, փորձեցի խոսել և պարզաբանել ձեզ, նաև վերջում կատարեմ մի առաջարկ, որ ավելի գերադասելի լինի ձեզ համար և ամբողջ հայազգի համար. Նախ այն հարցին, թե ինչպես եմ ես ստանում հարցերը, դա հատուկ ամերիկյան ծրագիր է գաղտնի, որը մեր տղաներից մեկի տղան, որը 43 տարեկան անձնավորություն է, աշխատում է շատ կարևոր տեղ, մենք ունենք այդ ծրագիրը, ես իմ հարցերը կամ պատասխանները օրինակի համար կամ ինձ գրում են տղաները տեքստով, տեքստային ձևով, որը փոխում է կոդավորումը, որից հետո ուղարկվում է ինչպես վիրուս, նրանք այդ ժամանակ անտիվիրուսները անջատում են, իմանալով որ օրն են ստանալու ինձնից կամ ես իրենցից, որից հետո անջատում են ինտերնետը, դա նորից այդ ծրագրով ռաշիֆրովկան, որից հետո ստանալով տեքստը կարդում ենք։ Դրա համար դժվար է մեզ բռնել, թե որտեղից ինչ տեքստ ենք ստանում կամ ինչ հաղորդագրություն։ Թուրքի լամուկը ինձ ասացին, որ հայերը քեզ կգդակահարեին։ Ես ասացի, որ ոչ, նրանք դավաճան սիրող ազգ են։ Եվ այս ոչխարները, որոնք Պուտինի հրանգով դուրս են եկել Հայաստանը ոչնչացնելու, անուն թուրքա-ռուսական այդ երկու քոչվոր ցեղատեսակների փրկության և Հայաստանի կործանման հաշվին այդ ամեն։ Լավ հիշեք այս բոլորին և իրական հայերին, թեկուզ այն լակոտ լուկուտները, որոնք հավաքվել են դրան շուրջը, խելացի մարդիկ կարդալով և դիտելով այս ֆիլմը, հասկացեք, որ սա այն ժամանակները չէ, ինչ որ 1915 թվական և այլն, ամեն մեկը պետք է պատասխանդա, այսինքն, աշխարի բնակչությունը լինելով գերազանցող թվեր անգլոսաքսերի համար, նրանք նաև այս ճանապարհով փորձում են ոչնչացնել տականքներին բոլոր երկրներում, որոնք աճել են իրենց հրահանգով։ Օրինակ Պուտինը աճեցրել է անգլիացիների հրահանգով այս տականքներին, նաև Սերժին, որոնց նույնպես պետք է անգլիացիք ոչնչացնեն։ Այդ մասին կխոսենք մի քիչ հետո այժմ։ Թուրքիայի վախճանը, Էրդողան, մենք արդեն շատ ենք անհանգստանում, ԱՄՆ-ը զինում է թե Սիրիայի, թե Իրաքի քրդերին։ Սա իրականություն է և ԱՄՆ-ը և Անգլիայի համար Թուրքիան վերացել է իր բոլոր արժանիքները լինել տվյալ տեղամասում։ Իսկ թուրքերը լինելով հիմար, Պուտինի հետ գնալով գործարքի Արցախի հարցում, նույնիսկ Նախիջևանի, իրենց վերջնագիրը գրեցին նրա համար, որ իրենք այլևս այստեղ պետք չէ։ Ինչպես նշել եմ նախորդ ֆիլմերից մեկում, հին թուրքերը մինչև Էրդողանը և նրանց բոլոր ղեկավարները բոլոր դարերում հասկացել են, եթե հայերի քոքը կտրում են Հայաստանից, ապա իրենք այլևս տվյալ տեղամասում անհրաժեշտ չեն անգլիացիների համար։ Իսկ Էրդողանի կատարածը Ալիևի հետ, դա ինքնասպանություն է հենց իրենց համար։ Կպարզաբանեմ ավելի մանրամասը կհասկանաք։
Այժմ այն իրական հարց է, որը ստացել եմ։ Դե ես էապ հատուկ գաղտնի գործակալությունը, որը գտնվում է բրիտանա ամերիկյան շատ գաղտնի ծառայությունը, անկախ է ամեն ինչից, որը զբաղվում է տարբեր երկրներում հայտնաբերելու իրենց հենց լրտեսների կատարած սրիկայությունների չափաբաժինը, որից հետո երրորդ համաշխարային կոչող պատերազմից հետո կամ դրանից առաջ, նայած որ երկրում, նրանք պետք է ոչնչացնեն այդ բոլորին։ Եվ այստեղ, այս կազմագերպությունում աշխատում է նաև մեր տղաներից, տղաներ ասելով մեր ամենատարիքով մարդկանցից մեկի, տղան, 43 տարեկան տղան, որի անուն ազգանունը այդպես էլ ոչինչ չիտա ոչ ոքի, և այս կազմակերպության անունը նույնպես ոչինչ չիտա ոչ ոքի, որը ոչ միայն գաղտնի է, այլև այս կազմագերպության մասին տեղյակ են միայն շատ բարձրակարգ ազնավորություններ, թե Անգլիայում, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Եվ այս կազմագերպության մեր հայ անդամը, որը հիմնականում նրա հարցն է եղել զբաղվել Հայաստանի սրիկաներով, և կազմել է այս սրիկաների ցուցակը և մեղադրանքները, որոնք անհերքելի մեղադրանքներ են, սկսած Լևոնից, վերջասած Փեսա Միշիկով կամ Արարատ Միրզոյանով և այլն։ Երբ ես կարդում էի, Լևոն Տեր Պետրոսյան կոչված տականքի գործը 217 էջանի գործ է, որտեղ նշվում է բոլոր մեղադրանքները։ Ռոբերտ Քոչարյանինը մոտ 80, նույն կարգի Սերժ Նարիմանովինը 43 էջանի, Նիկոլ Փաշինյանինը և այլ տականքների, նաև այդտեղ կա այս նկարից բացի Արմեն Սարգսյանը գրզոն, այս նկարը արագ վերցնելու համար եմ տպել, գրզոն և Փեսա Միշիկը։ Երբ որ կարդում էի, գնդակահարության հոդվացի տակ են առանց կասկածի Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, գրզոն և Փեսա Միշիկը, ինչպես նաև գնդակահարության հոդվացի տակ է եղել Լավրովը, բայց այնտեղ նույնպես նշում կա, ինչպես Լևոն Տեր Պետրոսյանին։ Այդ կազմագերպությանը, կատարելով խոշոր ներդրում և ճշգրիտ տվյալներ այս բոլոր սրիկաների մասին, մեր հայ անդամը իրավունք է ստացել անձամբ քննելու Լևոն Տեր Պետրոսյանին և Լավրովին, ինչի համար է նա սա կատարել։ Նույնպես տվյալ հոդվացի տակ է եղել Լևոն Տեր Պետրոսյանը և Լավրովը, բայց որպես Հայաստանը կործանող երկու հայ արմատներ ունեցող տականքներ, նրանց գործը ավելի խայտառակ է, քան մյուսներինը, դրա համար հենց այդ անձնավորությունը, ՏՍԱԲ-ի մեր հայ անդամը, ինքն է հարցաքննելու այս երկուսին և որից հետո մահապատիժը նույնպես իրագործել է։ Դրա համար նրանց անունների դիմաց գրված չի եղել մահապատիժ, այլ
գրել էր հորեղբայր հարցեր, չտաս, սրանք իմն են, ես եմ քննելու։ Քանի որ հայ արմատներ ունեցող տականքները այսքան լեկտույություններ, այսքան ազգադավություն և այսքան լրտեսություն անելու իրավունք չունեին։ Եվ այս բոլորից Նիկոլ Փաշինյանը լավ պետք է հասկանար, որ Հայաստանի իրավիճակը շատ ծանր է, և որ Սերժը իրեն առաջարկում էր Պուտինյան այդ խաղը, հիմա էլ ինքը նստի վարչապետ, Նիկոլը կուլ տվեց այդ խայծը, և նշեմ նաև Նիկոլի համար, որ Նիկոլը կինը, երկու մեծ երեխաները, Նիկոլի երկու եղբայրը, Նիկոլի աներձակը բոլորը նույնպես գնդակահարության հոդվածի տակ են։ Այս անգլիական կազմագերպության կողմից Հայաստանում գնդակահարության հոդվածի տակ է 117 հոգի, ծմա բանտարկության տակ է 19864 հոգի, որտեղ կան նույնպես ընտանիքի բոլոր անդամներ համարյա, նույնիսկ կին, աղջիկ, տղա, որոնք ծմա կամ գնդակահարության հոդվածի տակ են։ Ինչի համար այսօր խոսեցի, խելքներդ, գլուխներդ հավաքեք։ Այն անձնավորությունը, ով ձեզ հրահանգ է տվել, նա ինքը լրտես է, նա ինքը նույնպես վերանալու է։ Դրա համար, եվ որ արդեն Ամերիկայից ստացվեց, որ մենք Հայաստանին կարող ենք օգնել, և նույնից Զանգեզուրի հարցում մի քանի անգամ, և այս օրերին Ամերիկայի տարբեր կազմագերպություններից ստացանք Հայաստանի սատարելու հարցը, ապա խելքներդ, գլուխներդ հավաքեք, և այս օրերին թարգեք Պուտինյան այդ հերաշրջում կոչվածը, որը նույնպես ձեր կարոսելային լկտի խաղերից։ Այժմ մի քանի լկտիների նույնպես ցուցադրենք և խոսենք ամեն ինչի մասին։ Այս ոչխարները, որտեղ այստեղ այս ոչխարաշարքում կարող էին չհայտնվել, նույնիսկ նրանց անունների տակ 5-10 տարվա բերդում գտնվելու մասին խոսքը, բայց այսօր կատարվածը և այդտեղ մասնակիցների բոլոր այդ ոչխարները արդեն իրան ծմա բանտարգության տակ են հայտարարել, հենց իրենք իրենց ձեռքով իրենց կրակն են գցել, սատարելով Պուտինին, Սերժը օրինակի համար, սրանք էլ սատարելով Սերժ։ Այն, ինչը կատարվում է վերևից, պետք է համահունչ լինել նրան, ոչ թե նրան, ով ձեր կարծիքով ձեր ամենամոտն է։ 30 տարի Պուտինը, ոչնչացնելով Հայաստանը, որը այդ ժամանակ նույնպես ձեռք էր տալիս անգլիացիներին, այժմ ձեռք չի տալիս։ Հիմա բացադրեմ այդ ամենը, որպեսզի ձեզ հասկանալի լինի։ Նաև այստեղ այս ոչխար տականքը, սա նույնպես գնդակահարության հոդվածի տակ է։ Այստեղ նույնպես կան մարդիկ, որոնք գնդակահարության հոդվածի տակ են, ինչպես նաև այստեղ այս երկուսը Անտանյոկ Հանդերս գնդակահարության հոդվածի տակ են։ Ինչպես նաև ոստիկաններ եմ սովորական ցուցադրում, բայց կան բարձակարգ ոստիկաններ և զինվորականներ, ԱԱԾ-ականներ, որոնք նույնպես ծմա բանտարկության տակ են։ Իսկ ծմա բանտարկությունը, երբ որ
երրորդ համաշխարհային պատերազմը կամ Հայաստանի համար ինչ-որ հարց կլուծվի, նրանք Հայաստանում կձերբակալվեն իբրև, բայց կուղարկվեն այն երկրները, այն վայրերը, որտեղ բարձր դաշնակրություն է սպասվում նրանց։ Դրա համար խելքներդ, գլուխներդ հավաքեք, սթափվեք, այն ինչը կատարվում է վերևի համար, դա անընդունելի այսօր Հայաստանում։ Եվ ինչ եմ ցանկանում դրանով ասել. Եթե մենք իրականությունը դիտենք, ապա Ռուսաստանը պետք է թքած ունենար Աբխազիայի հարավային Օսեթիայի վրա, Վրաստանի հետ լիներ սերտ կապերի մեջ, ինչպես նաև Հայաստանի։ Դրանով սեպ մխելով ասիական հանրապետությունների, Ադրբեջանի և Թուրքիայի միջ։ Բացի այդ, 21 թվականի, երբ որ Նախիջևանի արդեն պայմանագրի վերջն էր, ռուսները պետք է Նախիջևանը հանձնային հայերին։ Այսինքն այստեղ Պուտինը ոչ թե կատարում է ռուսանպաստ գործ, այլ կատարում են նա, ինչպես նաև Էրդողանը, կատարում են նա, որպիսի հետագայում անգլոսաքսերը իրավունք ունենան, թեպետ նրանք իրավունք ունեն, այսինքն աշխարհին արդեն պարզ լինի, որ չեն ստում, որ երկուսն էլ սրիկային և համաշխարհային հանցագործներ։ Իմիջելոս Ռուսաստանում շատ մեծ թիվ է կազմում 2761 հոգի միայն գնդակահարության հոդվածի տակ։ Իսկ մասսայական այդ ծմա բանդարգությունների տակ 1 միլիոնից ավելի մարդ են։ Նրանք մեզ հարկավոր չեն, դրա համար կոնկրետ թվերը անուն ազգանուններով չեմ տալիս, նույնպես Հայաստանում, և զգուշացնում եմ բոլորին, ովքեր եղել են այդտեղ։ Հայաստանում ովքեր եղել են հանքերի գողության, գործարանների քանման ավիրվան, Հայաստանը թալանելու, Պուտինյան ռեժիմին ծառայելու, գնդակահարությունների, մարդկանց սովամավության, աղքատության հասցնելու և այլ ճանապարներով ամեն մեկը նշվում է։ Ինչպես նշեցի, Լևոնի գործը 217 էջանի գործը, որտեղ մանրամասը ամեն ինչ նկարագրված է, թե որ թվականին ինչ է կատարել, ինչքան պատասխան պետք է տա։ Իմիջելոս Լևոն Տեր Պետրոսյանի գործը ոչ թե միայն այդքան է, և այդտեղ չնշեցի, հիմա եմ նշում, Լևոն Տեր Պետրոսյանի բոլոր մեղադրանքները գումարելով իրար, դա հավասար է 1926 տարվա բանդարգության, հասկանում եք ինչի մասին է խոսքը, որքան մեծ լկտիություններ է կատարել։ Եվ Պուտինը Էրդողանի հետ ոչ թե պետք է Սիրիան ավիրել, այդ Սիրիային օգներ նաև քրդերին, այստեղից իրեն համար ճանապարհ բացել, միևնույն ժամանակ վրացիների հետ լավանալ։ Բայց կատարվեց հակառակը։ Այսօր Ուկրաինայում, որը նշել եմ, ձեռք էր տալիս նաև անգլոսաքսերին այդ պատերազմը, հիմնականում անգլոսաքսերի համար ոչ միայն Ուկրաինան Պուտինի կողմից ոչնչացնելն էր գովասանքի արժանի, բայց հակառակն է խոսում, նաև նա, որ իրենք կարողացան իրենց 1990-ից 2015 թվականների զենքերը, մեծ մասը, որոնց վրա կասկածներ ունեն, պատերազմի ժամանակ ստուգել և Ռուսաստանին ճախճախից հարված տվեցին, այդ մի քանի կիլոգրամանոց սարքերով, որը 1-2 հոգի կարող են իրենց հետ քարշ տալ և մի ամբողջ տանկային կամ այլ դիվիզիաներ ոչնչացնել։ Այսինքն նրանք մեկ անգամ ևս համոզվեցին իրենց ուժի մեջ, և դրանով նրանց այլևս Թուրքիան այստեղ հարկավոր չէ։
Հարկավոր են այն ազգերը ցեղերը, որոնք եղել են այստեղ եւ կան, եւ դրա համար զինում է Իրաքի եւ Սիրիայի քրդերին։ Նույնպես Ամերիկայի տարբեր հայտարարություններից երևում է, որ նրանք նույնպես ցանկանում են Հայաստանը մնալ։ Ինչի համար ես սա նշեցի եւ նախորդ ֆիլմերից մեկում նաեւ ասել եմ այս մասին, քանի որ իրենք արդեն 500 տարի մեզնից բոլորից առաջ են անցել եւ ամեն օր 10 տարով մեր ցանկացածից մեկից 10 տարով առաջ են անցնում, ապա նրանց համար այլևս չկա վտանգ եւ հայերի եւ մյուսների կողմից ամբողջ աշխարհը նրանց համար դարձել է արդեն լրիվ հսկելի։ Ուկրաինայում ուկրաինացի զինվորները եւ փորձագետները դա կարող է չհասկացնել։ Նաեւ ամերիկյան անգլիական ինստրուկտորները այդ սարքերի կրակելու ժամանակ կամ եւ այլն, նրանցից նաեւ դուրս է եկել փոքրիկ սարքավորումներ հսկող, որը ռուսական զորքին հենց ռուսների քթի տակ կարողացել է եւ հսկել եւ տվյալներ ուղարկել։ Դրա համար ամեն մի տվյալ ռուսական զորքի, նույնիսկ գլխավոր շտաբի պետին, երբ որ Պուտինը ուղարկեց, բոլորը հսկողության տակ են եղել։ Ռուսական զորքը սարսափահարեց եղած Ուկրաինա։ Այն ամենի մասին, որի մասին ցանկանում է խոսել, ասել ձեզ, որպեսի հասկանաք, որ ժամանակները փոխվել են եւ կդրուկ է ժամանակը փոխվել երկու ամսվա ընթացքում, եւ դրա համար պետք է պատրաստ լինել ամեն ինչ։ Ինչ եմ նաեւ սրանց զգուշացնում, եւ հատկապես զգուշացնում եմ Նիկոլին։ Նիկոլը այստեղ ոչ թե պետք է խաղա սրանց հետ այդ խաղը, այս ֆիլմը դիտելուց հետո եւ Լևոն եւ մնացածը իրենց կաշին կարող են փոխել ծմա կամ մի քանի տարվա բանտարկության, եթե ամբողջ գումարները վերադարձնում են, միևնույն ժամանակ բոլորը թև ու թիկունք կանգնելով Նիկոլին, Նիկոլը հրաժարական է տալիս, բոլորը միասին սսկված միայն ֆինանսական գործողություններն են կատարում եւ սսկված նստում են իրենց տեղը եւ կառավարությունը հանձնում են միակ լուծում տվող Բևերին։ Եվ Բևերը, համագործակցելով նահանգների Անգլիայի հետ, հաստատում է հայկական ազնագիրը, որի համապատասխան, այս քարտեզին համապատասխան հայկական բոլոր տարածությունները նորից վերադարձվում է Հայաստանի։ Մենք ունենում ենք մեր ազնագիրը։ Եվ այստեղ անգլոսաքսերի համար գերադասել է արդեն, որ մենք լինենք այստեղ, արդեն իրենցից, եթե սա կատարեին օրինակի համար 1915 թվականին եւ դրանից հետո, օրինակի համար Մերգելյանի ինստիտուտը եւ այլն փորձերին հայերը թեկուս սովետական միության մեջ միկրոտեխնիկայի, բնագավառում նանոտեխնիկայի եւ այլն հասնեին առավելության, ապա անգլոսաքսերը տանուլ կտային աշխարհը։ Բայց քանի որ մենք նրանցից այդքան հետ ենք ընկնում եւ այսօրվա տվյալներով, մենք միայն դառնում ենք, նրանք դառնում են մեզ համար սիրելի, իսկ մենք դառնում ենք միայն գյուղատնտեսական եւ որոշ սարքավորումներ, որոնք իրենք կտան միայն Հայաստանում պորտուգայկեքը ձգելու համար, այդպիսի ինչպես ամբողջ աշխարհն է այսօր նրանց համար այդպես աշխատում։ Իրականությունը պետք է բաց աչքերով նայել եւ հասկանալ։ Եվ դրա համար այս միակ լուծման ճանապարհը սա է։ Իսկ այն լակոտ լուկուտներ, թեպետ Լևոնից բռնած բոլորը լակոտ լուկուտներ են,
ովքեր հավաքվել են այդտեղ, դրանք բոլորը կրելու են իրենց պատիժները, ոչ թե երբ որ Հայաստանում կառավարության գա բևեռը, այլ հենց անգլոսաքսերի ԱՄՆ-ի միջոցով ամեն մեկի գործը, հայաստանցիների գործը մի մեծ սենյակի չափ գործը, կարված գործ, որով ցանկացած թաղային հեղինակություն եւ այլն եւ կողական կամ այսինչ լավիկի լակոտ կամ օրինակի համար Դոդի Գագիկ եւ այլն բոլորը թե Հայաստանում թե ոչ Հայաստանում հայերը բոլորը ու դարի տակ են նրանք ովքեր որ մասնակից են եղել Հայաստանի քանման կրկնություն չլինի այդ թվականներին մինչ այս թվականի մայիսի 1-ը դա ձեռք է տվել նաև անգլոսաքսերին, բայց այսօրվա դրությամբ նրանց համար դա նույնպես, օրինակի համար Հայաստանի մոտ 500,000 մարդ վերացնելը որպես դավաճան, նրանց համար նույնպես ձեռնտու է աշխարհի բնակչությունը, և տարբեր երկրներում նա ունի այդ ցուցակները հասցնելու իրեն ցանկացած մակարդակին։ Եվ այսօր այլևս մենք նրանց համար վտանգ չենք սպառնում։ Նույնիսկ Ուկրաինայում մեր տղայի տված հաղորդագրության համաձայն ծառերի տներում, փողոցներում անգլիական այդ հետախուզական, որոնք իբր ինստրուկտորներ են, նույնպես այնքան փոքր անտեսանելի սարքեր են գցել, որոնցով ռուսական ցանկացած զինվորի, ցանկացած տանկի, ցանկացած նույնիսկ տուալետ նստողի շարժուձևը ամեն ինչ տեսնում և ամեն ինչ նրանց համար էկրանի առաջ է, ինչպես ես այսօր այս ֆիլմն եմ ցուցադրում, այնպես էլ նրանք բոլորի տեսնում են այդպես։ Այնպես որ նրանց մենք այլևս ոչ միայն հաղթել չենք կարող, այլ պետք է համակերպվենք մեր կեցության, մեր անասնության հետ, և այսօրվա միակ լուծումը, միակ ճանապարհը սա է։ Եվ եթե իրոք հայերի մեջ կան ովքեր փորձում են փրկել Հայաստանը, ապա հրավիրում եմ Օվոյով այստեղից Արապապյանին, և կան այլ կազմակերպություններ կամ չկան Հայաստանում, Արապապյանին Սամվել Արցախի գեներալ Սամվելին, Լևոնին, Ռոբերտին, Սերժին, Նիկոլին, այդ վեցին, ես նույնպես կմնամ փակ, և ձեզ, ձեր ընտանիքների, Հայաստանի մնացածի փրկության համար և ձեր մահապատժի փոխման հնարավորությունը փոխելու համար կարող ենք այդ վիդեո կապը ունենալ իրար հետ, և այդ ժամանակ, թե որդ ինչ պետք է կատարեք ի փրկություն Հայաստանի, դրանով մաքրելով ձեր անունը, փրկելով ձեզ և ձեր ընտանիք։ Դա կլինի միայն ձեզ հարցեր բոլորիդ, վեց անդամների, այս չորսը, Սամվել Բաբայանը և Արապապյանը, որից հետո ամեն մեկը պետք է կատարեք ձեր գործը, գիտենք որ Ռուսաստանի հատուկ ծառայությունների ԿԳԲ-ի լրտեսներ եք չորսը տել, այդ երկուսը մաքուր մարդիկ, Սամվել Բաբայանը և Արապապյանը, թե նրանք ինչեր էլ ունեն առած, դա հետագայում կխոսվի դրա մասը, բայց այժմ այս չորսը և այդ երկուսը
7 հոգով կապի մեջ ենք լինում, եւ ես ձեզ տալով հարցեր, որոնք ձեզ համար կլինի անսպասելի, չեք մտածի, որ այդ հարցերը ես ունեմ, կամ որտեղից գիտեմ, որից հետո կորոշենք Հայաստանի փրկության համար, որը ինչ եք կատարելու, օրինակի համար Սերժի այդ մասսան լակոդլուկոտները հավաքված ՀԿ-ի, որքան գումար են ներդնելու, ինչ աշխատանքներ են կատարելու հանուն Հայաստանի փրկության. Այդ ժամանակ ձեր պատիժները կմեղմվի մապաջից կամ ծմա բանդարգությունից մի քանի տարի կամ լավ գործակցելու դեպքում նույնպես կարող է հանվել։ Դա ոչ թե ես ասում եմ, ես ինքս եմ ձեզ խոստանում, այլ թե ՀԱԲ-ի հայտարարության մեջ նրանք ցանկացել են, որովհետև ես ձեզ առաջարկեմ։ Սա միայն առաջարկություն է, և ֆիլմը այս չեմ կատարել բարձր մակարդակի վրա այն պատճառով, որ առողջական վիճակս այս օրերին չի ներում։ Դրա համար այս իրավիճակով ներկայացնում եմ ես ձեզ այսքանը։ Թեպետ բոլորը տել սրիկաներ եք, այս չորսետ և այս նկարում գտնվողներ են, բայց հանուն երկրի փրկության նույնպես սրիկաների հետ կարելի է գնալ գործարքի, եթե նրանք իրենց մեղքերի քանակը և մեղքերի որակը հասկանում են, և ըստ թողտվության նաև իրենց տարած գումարների այն մասը, որոնց իրեն ձեռքում է, մեծ մասամբ կվերադարձնեն 10%-ը թողնելով իրենց, քանի որ արդեն սովոր են մեծ գումարների։ Եվ դրանով Նիկոլը առաջին հերթին կառավարությունը կհանձնի Բևեռին և Սամվել Բաբայանին, իսկ այս մնացածը կլինեք նույնպես աշխատանքի մեջ, օգնելով ցանկացած պարագայում երկիրը դուրս հանել ռուսաթուրքական այս աղետից։ Հակառակ դեպքում ինչ տես ՀԱԲ-ը որոշել է ձեզ համար, այդ ամենը իրագործելի է լինելու մոտ ժամանակներս։ Չփորձեք փախչել Ռուսաստան կամ այլ երկիր, միևնույն է նրանք ձեզ վերադարձնելու են։ Եվ թող ձեզ համար չլինի նաև գաղտնիք, որ ձեզ առաջարկվեց նա, ինչը նաև կարող էր ձեզ ոչնչացնել, ՏՍԱԲ-ը այդ ամենը կատարելով, ձեզ գնդակահարելով, օրինակի համար Նիկոլին, Սերժին, Ռոբերտին գնդակահարելով անմիջապես, Փեսա Միշիկին, Կրզոին, ձեր գումարների 60%-ը իրենք են վերցնել ու 40%-ը տալու Հայաստանին։ Դրա համար, որպեսի ավելի գոնե ստապ մտածեք, 90% կվերադարձնեք, 10%-ը կմնա ձեզ, և ձեր մեղքերը, տվյալ ժամանակավոր կառավարությունը, ձեր մեղքերի մի մեծ մասը կմաքրի ձեր վրայից։ Այդպիսով կփրկեք և ձեր ընտանիքները, և ձեզ միայն մի քանի տարվա բանդարգության համար։ ՏՍԱԲ-ի մեր հայ տղայի ասացներն եմ ես ձեզ կրկնում։ Այսօր ավելի բարդ իրավիճակում ենք կանգնած, քան երբևէ Հայաստանը կանգնած է եղել։ Բացի ՏՍԱԲ-ից, նաև խոսեմ այդ մասին, ամերիկյան 2, անգլիական 1 հաղորդագրությունները, որը մենք ստացել ենք, բոլորը համապատասխանում են իրար։ Սա միակ դեպքն է, մինչև մայիսի 1-ը, և որ լրիվ համաձայնության են եկել, և Հայաստանը պետք է գոյություն ունենա։ Հայաստանը այսպես թե այնպես պետք է գոյություն ունենա։
բայց այն գումարները, որը մսխվել է, եսպես թե ինպես կորչելու են ձեզ կլխատեն։ Ճիշտ ճանապարը և ձեր ընտանիքների, ձեզ փրկության ճանապարը միակը դե և Հայաստանի փրկության։ Եվ անարմար է այսօր այս լակոտ լուկուտներին հավակել եք ձեր չորսու կոմը անուղեղ ոչխարներին, քշեք բոլորին իրենց տները, ոչխարները թող իրենց տներում նստեն և սպասեն այն իրական քայլին, որը իրականում կարող եք կատարել ձեր լրտեսությունը, մեկ անգամ էլ օգտագործեք երեք իննպաստ Հայաստանին լրտեսներ։ Այսքանը, եթե կցանկանաք, այս կանալում մշեցին մշում, մեկ կանալ բաց է, մեկ ֆիլմի տակ բաց է, կարող եք այնտեղ գրել և կարող ենք հարց ու պատասխանի միջոցով միայն այդ 7 հոգիս իմանանք իրական ճշմարտությունը և ինչ պետք է կատարվի և ամենակարևորը և մեր տղաները, որոնք այսօր Լատինական Ամերիկայում են, կամ ես, կամ այդ մեր տղան, որ աշխատում է այդ կազմակերպությունում, ընդհանրապես ցանկություն չունենք և չենք էլ վերադառնալու Հայաստան, որպեսզի ինչ-որ պաշտոն ստանանք կամ պաշտոնի համար է այս ամենը կատարում։ Ոչ, դա մեզ ընդհանրապես պետք չէ։ Օրինակի համար, եթե մուշը կազատագրվի, ես միայն այդտեղ իմ պապական տունը կարող եմ գնալ գալ կամ իմ պապական տանը ապրել մեռնել այնտեղ, իսկ մնացածը թողնվում է ձեզ երկիրը կառավարելու և հետագա հրահանգներ կտրվի նաև, թե ինչպես վարվել, ում հետ ինչ աստիճանի խոսել, ոչ թե գլխիկոր գնալ Ռուսաստան, այլ միայն համագործակցել անգլոսաքսերի, թե ԱՄՆ-ում, թե Անգլիայում, իսկ մնացածի հետ, հավասարը հավասարի հետ խոսել և նրանց նույնպես կուլ չգնալ ցանկացած հարցում, ասել այսքանը մենք նույնպես կարող ենք անել, ուրիշի առաջադրանքը նաև վերցնելով, բարձրացնելով Հայաստանի իմիջը։ Աշխարը հոշոտվող աշխար է և մենք պարտավոր ենք ընդունել այդ աշխարի օրենքները, ոչ թե ինչ կանալ բացում ես, բոլոր տեղերը հայկական հարսանիքներ կամ քեֆեր են, բացի դա ուրիշ ոչինչ չի կարողանում անել։ Եվ Լևոն այսօր հասցրեց ձեզ միայն անտաղանդ հարսանիքների, քեֆերի, ուրախությունների մասնակիցներ միայն, բայց աշխարը այդպիսին չէ, աշխարը աշխատում է, աշխարը տքնաջան աշխատում է և ամեն մեկը փորձում է այս հոշոտվող աշխարում ունենալ իր տեղը։ Այսօր պայմանները այդպիսին են և մենք պետք է հարմարվենք այդ պայմաններին, այդ պայմաններին հարմարվել է նաև Բևեռը և Բևեռը ընդունել է նրանց ծրագիրը և փորձեք չխանգարել, եթե չեք էլ ցանկանա օվոյով ինձ հետ կապ հաստատել, բոլորդ միասին 6 հոգիդ, որպեսի կատարվի նա, ինչը մեզ անհրաժեշտ է։ Իմիջալոց սա ոչ թե ես եմ ձեզ դա առաջարկում են հայկական գաղտնի բոլոր կազմակերպությունները, միևնույն ժամանակ այս առաջարկն է եղել նաև ԵՍԱԲ-ի կողմից, որպեսի նաև մենք հայերս այսօր ֆինանսապես ծանր իրավիճակում այդ գողացած գումարները չգնան այլ տեղ, այլ միայն Հայաստանին, որպեսի վարքերով երկիր չկառուցենք, այլ այդ գումարներով երկիրը կառուցենք։ Այսքանը և թարգեք փողոցներում այդ խոլիգանական ելույթները, իբր Նիկոլին անում եք, հիմա էլ Վանեցյան եք դնում, ոչխարների տեղը փոխվելուց ոչխարությունը երբեք չի փոխվում։ Եվ Հայաստանը, ինչպես ցանկացած մարդ, ցանկացած տուն, ցանկացած ավտոմեքենա,
ցանկացած իր պետ ունի իր անձնագիրը, որը մենք 100 տարի չենք օգտագործել, եւ այսօր պարտավոր ենք մենք ձեռք բերելու Հայաստանի անձնագիրը եւ անձնագրին համապատասխան իր տեխնիկական չափերը, որակը եւ ամեն ինչ, այսինքն տարածությունը։ Այսքան։